Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Հայկական ստատուս քվոն 1920-ի Հայաստանը-Չինյան ճումնը Արևմտյան Հայաստանի Հանրապետության իրավական իրողությունը, մարտի 21-ը վերածննդի ու ներքին զարթոնքի խորհուրդը, Արևմտյան Հայաստան ազգային ժողովի 9-րդ նիստի ամփոփում, Բաքուն փորձում է մերժել հայերի ետրնալ իրավունքի միջազգային պահանջները, կորեացի ճանապարհորդին վկայությունը, օկուպացված Արցախ այցելությունը, Թեհրանում շարունակում են փլատակների տակի ճարելը անհետ կորած աղբորը, Բեյրութում տեղահանված ընտանիքները ապաստան են ճարում վրաներում իսրայելական հարվածների ֆոնին։ Մատնաքաշ։ Հայկական ստատուս քվոն երաշխավորում է մեր վղերի յուրացումը Թուրքիա-Ադրբեջանի կողմից ու ներկայիս Հայաստանի Հանրապետությունը թողում է անպաշտպան։ Ես կարճ եմ զարգացնան այս միտքը ակնկալելով ձեր անմիջական արձագանքը վեճ անտարբերությունը, որովհետև ներկայացված սցենարը կարե նշանակի հայ ազգի վերջը, եթե մունք անհապաղ գործինք վեճ փոխելի հետի։ Հայ ազգը ունի տարածքային քաղաքական ու իրավական իրականություն, վերը անհերքելի արտացոլումն է միջազգային հանրային իրավունքում։ Հայկական ստատուս քվոն աշխարհին ու սեփական ժողովրդին ներկայացնում է հայ ազգի տարածքային քաղաքական ու իրավական իրականությունը բաղկացած է 1991 թվականի ներկայիս Հայաստանի Հանրապետությունը ու Սփյուռք։ Սա իրականության օբյեկտիվորեն սխալ ու հետևաբար կեղծ մեկնաբանություն է, ավելին վնասակար է հայկական ազգային շահերին եւ հենց ստեղ է մեր առջեւ կանգնած գլխավոր խնդիրը։ Հայկական ղեկավարները հայ ժողովրդին ներկայացնում են Հայաստանավերաբերյալ կեղծ ու վնասակար իրականություն, իսկ ազգը յուրան սաղ ապագան կառուցումը կեղծ հիմքերի իրա վերկարին հանգեցնի մենակ հայրենիքի փլուզմանը։ Արևմտյան Հայաստանը հարգելի ու սիրելի բարեկամներ, մարտի 21-ը գարնանային գիշերահավասարի օրնալալ երկինքը, երկիրը ու ծովը մտալ ծննդաբերական վիճակ, ծովից բիցրացալա եղեգնյա, ցողուն վերը բռնկվալա կրակով ու այդ կրակից ծնվալա Վահագնը, մազերը կրակոտ, մուրուքը բոցեղեն, աշկերը արեգակի նման, Վահագնի ծնունդավ սկսվալա արեգամսվա արեգորը, մեր թայզատարին, սիրելի հայություն, շնորհավոր ծերամանորը, վեր Արևմտյան Հայաստանապետության կողմից սահմանված է որպես հայոց թայզատար է, շնորհակալություն Արևմտյան Հայաստանապետության ամեն տարի կարելի է նշել նոր տարին ունենալ բարի մաղթանքներ ու խոստումներ թայզածրագրերի մասին, բայց որպեսզի թայզատարեն տրնա իրական վերածնունդ անհրաժեշտ է Վահագնը ծնվե մեր ներսում։ Եթե Քրիստոսը 1000 հետ ծնվե Բեթխեհեմում ու վերջացեր մեջին տուք մնականք հավերժ կորած ասմա 17-րդ դարի հայտնի բանաստեղծ ու աստվածաբան Անգելուս Սիլեզիոսը։ Պիտի դյուսքյակ սովորույթները ու ավանդույթները ու կենտրոնանանք մեր ներքին աշխարհին իրան խորհրդանիշները կարևորը մեզ մշտապես հիշեցնելի մեր իրական առաքելության մասին վերադարձնան բիդե աստվածային արքայություն։ Պիտի ապրինքնդի վերմունք մեզ հռցնինք նյութական աշխարհի ձգտումները մեր մեջ արթնացնին կարոտը բիդե բարձրագույնը ու մեր հոգին անցկենա ծննդաբերական վիճակի, որպեսզի մեր մեջին հնարավոր դառնա Քրիստոսի կամ Վահագնի ծնունդը, այսինքն վերափոխվենք բիդե բարձրագույնը։ Սա հոգու ոգու իրական միություն է, իրական վերածնունդ։ Այս առումով կարելի է կրկնել նաև Արևմտյան Հայաստանը մարդկության հոգևոր փորձության դաշտ, ճշմարտության մարմնավորման վայրը, շտեղ արդարությունը, ճշմարտությունը պիտի իրականություն դառնան, իսկ Արևմտյան Հայաստանապետականությունը այդ առաքելության իրականացման շարժիչ ուժն է։ Թող մեր թայզատարին տրնա մեր ներքին զարգացման խթան քայլ առ քայլ, մշտապես առաջընթաց ապահովելով։ Թող Վահագնը կամ Քրիստոսը կարին ծնվի մեր մեջ ու հետևաբար նաև Արևմտյան Հայաստանում ուղերձ մարդկությանը բիդաբարին, բիդալույսի վերափոխումը։ Շնորհավոր մարտի 21 Մասիս Ինջիջյան։ 2026 թվականի մարտի 18-ին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 9-րդ նիստն այլել ժամը 10:30-ից մինչև ժամը 11:30։ Ընտրված 53 պատգամավորները մասնակցան 11-ը ինտերնետ կապի միջոցով նիստին վաղտը ընդունվելա օրակարգը, հետո Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը անդրադարձել Լիբանանում ապրող 40-ից 50 հազար հայերին ընդգծելով իրենց աջակցելի անհրաժեշտությունը, անկախ արտաքին սպառնալիքները ու ներքին տարաձայնությունները։ Նախագահը նաև կարևորել մարտի 21-ի հայոց նոր տարի նվիրված հանդիպումը ու տրախորհուրդ քննարկվան ոչ նյութական մշակութային արժեքների ցուցակների կազման չափորոշիչները ու դրանք հաստատելի գործընթացը նիստան փոփալա պատգամավոր Մարիետա Դումիկյանը։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանը առ30 հաղորդաշարում հայտնալավ էր Բաքուն հայելային մոտեցումով որդեգրալ Արցախահայերի ետրնալի հարցում անկախ միջազգային դատարանների վճիռները։ Նշելով էր Էրկան Վաղդ, Բաքուն Սարգսյանը ընդդեմ Բաքվի ու Չիրագվը ու այլ ընդդեմ Հայաստանի գործելով վճիռների կատարումը տինել կախվածության մեջին, որպեսզի իրավիճակը ներկայացնել երկկողմանի, իսկ իրականում տա միակողմանի խնդիրը։ Այս քաղաքականությունը վտանգում է արցախցուց ետրնալ իրավունք ու փորձում աշեղել
միջազգային օրակարգը, Սահակյանն ընդգծալավեր միջազգային կառույցներն ընդունում են փաստաթղթեր, վերջին հնչյուն ետռնել իրավունք ու հայերի էթնիկ պաշտպանությունը, սակայն դրանք հաճախ մերժվում են ներպետական մակարդակով։ Ինքը նաև շեշտала կրոնական հատկանիշների անտեսումը Բաքվում պահվող հայ քրիստոնյա բանտարկյալների նկատմամբ, նշելով ճնշումների, աստվածաշնչից խաչի դաջվածքներից ու կրոնական իրերից ազատման օրինակները։ Այսպիսով միջազգային պահանջները ապահովում չեն, իսկ Բաքուն շարունակում է զավթողական քաղաքականությունը վտանգելով հայկական իրավունքի անվտանգության վրա հիմնված կարգավիճակը։ Մարտի 22-ին հրապարակված վիդեոյի մեջին կորեացի ճանապարհորդ Յանգ պատմала օկուպացված Արցախայրան այցի մասին, նշելա վերիրալա ամենաբարդը 129 երկրներ քինյալի մեջի։ Հյուրանգրառումներին համաձայն Ստեփանագերտը լցված ալերտեր տակ տներով, հայկական հուշարձաններն կամ քանդված են, կամ էլ վերակառուցված, իսկ տուրիստներին հետի նախատեսված հարմարություններն համարյա թե բացակայում են։ Տուրիստի փորձառությունները հյուրանոցներն ծառայությունները շուշուտ խաբեությամբ են ուղեկցվում, ինչը խախտում է ադրբեջանական հյուրընկալության պնդումները։ Յանգ վիդեոյում ընդգծալավեր նույնիսկ Ստեփանագերտում քայլել կրեցալ չն ու հայկական մշակութային հետքերը դրսում սահմանափակված են։ Հյուրանոցելով իրավիճակը ողբերգություն, տխրություն, տերտակ տներ, ամբողջությամբ հակասում է պաշտոնական վերակառուցման պատմություններին։ Թեհրանում հարվածից քանդված մի առևտրային շենքի փլատակների տակի շարունակում են որոնողական գործերը ջրելի հետի Մահդի Միրզա Հոսեյնի անհետ կորած աղբորը։ Իրան ընտանիքի անդամներն հատկապես իրան աղբերքը 5 օր մաննկյամ հանցվերամ աղբորը ջարին։ Միրզա Հոսեյնը վերսեղմ վիճակում գործնել իսարայել պարսկական թայզա տարվա տոնին նախապատրաստվելիս մինչ օրս հայտնաբերվել չի, մինչդեռ իրան մաշինին գլուչը ու վերարկուն գտնվալ են մենակ փլատակներից։ Պարզալն փրկարարները պայթյունը մեկ բար բևեռային հարվածի հետևանք այլալ ու ըստ փրկարարների շենքում զինվորական նպատակներ իլալ չեն։ Սաղ տարածքը քանդվել է ու փլատակների տակին հալա մարդիկ կան, որոնց հետի ընթանում են որոնողական գործեր, բայց այս պահին Միրզա Հոսեյնը շարունակում է անհայտ մնալ։ Բեյրութում իսրայելական հարվածներին դերդան տեղահանված ընտանիքները վրաները մնապաստանճարալ անձրևների տակի։ Տեղացիները նկարագրում են տիժեր պայմաններ, օգնության սահմանափակ հասանելիություն ու անորոշություն վեր կարին ետռնան յուրաստները։ Մարդիկ պատմում են վեր վրանները խրեք հարմարություններ ունին ու իրանք ստիպված են բախվին ցրտին, թորերին, մինչ միջազգային ու տեղական աջակցությունը շարունակում է ուշանալը։ Մատնաքաշը հայկական ազգային հացատեսակավերը սարքում են ցորենի տարբեր սորթերը։ Հացին առանձնահատկությունը են ավեր թխելուց առաջ իրեսի մատներով անցկացնում են ակոսներ, անվան ծագման հիմքը։ Մատնաքաշը ինիմա էրկան կամ կլոր, թխվում է ցերքավ կամ մեքենայացված եղանակով, իսկ պատրաստի հացը ոսկեգույն կամ ոսկե դաշնագույն իրեսոն է։ Կշռովի հացերը կարին հսնին 1.5-ից 2.2 կիլո, իսկ հատավը մի կիլո։ Փափուկ միջոկը պահպանում է խոնավություն ու թթվություն սահմաններում։ Այս հացատեսակը թխում են հացի գործարաններում, դիել թոնրում, Արցախ, Սյունիք ու Փռերում, Լոռի, Տավուշ։ Մատնաքաշը նախատեսված է կարճաժամկետ պահպանման հետի ու Հայաստանը տարածքում տարածված է որպես հիմնական հացատեսակներան մինը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ եսքանը պատրաստալա պրիկ ուշադրության հետի պնդկացիք։